Երասխի մետալուրգիական գործարանը տեղափոխվում է այլ վայր։ Կարծիքներ. Երևանն էլ տեղափոխեք, մոտենում են։ Փաստորեն արդեն այնքան չկանք, որ մեր տարածքում չենք կարող ինչ-որ բան անել։ Սա էր մեր ապագական։ Լավ էս նախիրը իրա երկրում էլ չի կարող ազատ շարժվել։ Չեք կարող երկիրը ղեկավարել, ռադեղ եք։ Հայ, նախկին էիք ասում, ինչ տարեք հետներդ։ Յախք, ողպամ քեզ, հայասք։ Ինչի երասխն եք տալու Թուրքին։ Հայաստանի Հանրապետության անպաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի խրոխտ հայացքի ուղեկցությամբ են գոնե տեղափոխում։ Մեծ-մեծ խոսում էին, բայց ինչու են տեղափոխում։ Երասխն էլ է քանձնում։ Հավեր, 70%-ը սարքե պրծել են արդեն այդ ձեր նշված վայրում, նոր եք հայտարարում։ Բա հայտարարեք, որ առանց լսումներ են սարքում։ Թե Նիկոլը կբարկանա, որ կպնեք տերերին, թալանը լվանալու միջոց է։ Ամոթ, ասեցին, արեցին։ Դե Ալիևն ասում է, ԿՊՆ-ն է անում։ Հայրենի հողը փախչում է ոտերի տակից։ Ժաննա Անդրեասյանը, ուսուցիչների բողոքի մասին։ Ուզում եմ հասկանալ, թե ինչպես է ստացվում, որ գրախանութներում վաճառվում են նոր գրքերը, բայց դպրոցներում դեռ անհասանելի են։ Ո՞ւր է նայում պետությունը, նախարարությունը։ Սենց դեմքով նախարար տեսած կա աշխարում, հատուկ կրթության դեմ պայքարող։ Ո՞վ է ասում, որ 7-րդ դասարանցիները գրքեր ունեն։ Դա սուտ է։ Մենք երեխաներին ամեն կերպ ստիպում ենք հեռախոսից քիչ օգտվեն, բայց դուք եւ դպրոցը ստիպում եք երեխաներին ավելի շատ օգտվել հեռախոսից։ Խեղճ ուսուցիչն էլ տարապում է, տանջվում է երեխաների հետ միասին։ Երեխաները չեն ուզում դպրոց գնել։ Արզականցյանին տվեց անցավ։ Իմ երեխան 7-րդ դասարանում է սովորում։ Ունի 5 առարկայի դասագիրք։ Իսկ դուք ասում եք, որ դասագրքերի մեծ մասը բաժանված է։ Գիտեք, քանի առարկա են անցնում։ Շնորհակալություն մեր ուսուցիչներին, ովքեր կարողացել են ապահովել մեր երեխաների կրթությունը եւ COVID-ի ժամանակաշրջանում, եւ այո, առանց դասագրքի։ Դասագրքերը պետք է տպվեն միջև ուսումնական տարվա սկիզբը, միջև սեպտեմբերի 1-ը։ Եղվարդի ուսուցիչները ավտոբուսներով գալիս են Երևան բողոքի ակցիա անելու։ Ինչու միայն Եղվարդի, դժգոհությունը համահայաստանյան է։ Վերջապես հասկացան մեր ուսուցիչները, որ չպետք է ընդունեն այդ ամենը։ Նորտեղ հասավ ժեխեր։ Դե հիմա էլ գնացեք Նիկոլ ընտրեք։ Համահայկական ընդվզում։ Նիկոլը չի, Ամերիկայի բերած։ Գտեք օրվա լրատվությունը հրապարակ.am-ում, ինչպես նաև Facebook-յան, YouTube-յան, Telegram-յան և Instagram-յան ալիքներում։ Ազատ խոսքի ձեր հրապարակը։